Paris Gallus. Welcome. Parevces. Good afternoon. It's already afternoon Parevum here ենք in Los ձեզ Los Angeles Angeles-ի University ցարաֆային Center, Կալիֆոռնիայի California. համալսարանից։ Գիտեմ, որ դուք I know դիտում that եք you're մեզ out there watching Facebook-ով, Facebook YouTube-ով on YouTube and եւ on the Institute-ի Institute's էջով, page, armenian.usc.edu, armenian.usc.edu. այդ էջը That page will be կաշխատի, up անկախ ամեն regardless ինչից, եթե of մյուս how էջերը many անգամ days it չաշխատեն stands ինչ-ինչ for any պատճառով։ reason. Չեմ I կարող can't really չասել, say որ that երբ when we սկսեցինք started the Institute's ինստիտուտի outward-facing programming 5-6 years ago, ծրագրերը we 5-6 տարի insisted առաջ all of our պնդեցինք, որ մեր programming would բոլոր be ծրագրերը streamed պետք է հեռարձակվեն ողջ online աշխարհում, քանի որ because մենք we believed հավատացած that ենք, in որ order to the գիտնականների scholars that we are able to feature not only կողմից, official թեպետ նաև journalists, լրագրողների, պետական analysts, պաշտոնատար all անձանց, important parties լրագրողների and ենք հրավիրում, journalists բոլորիս խոսքը մեզ համար at աշխարհում one շատ time կարևոր է։ Այն just ժամանակ preparation չգիտենք, որ մենք ընդամենը for նախապատրաստվում 2020 ենք being over. 2020-ին, COVID-ի տարվան։ 2020 2020-ը seems to շարունակում է be a year of անակնկալների surprises տարի մնալ, երբ when մենք we նոր first began սկսեցինք to plan պլանավորել a նման series շարք, like this, not որը much շատ different չէր from what we've been տարբերվում doing for Համալսարանի years, հատուկ is ծրագրերի շարքից, we started սկսեցինք thinking մտածել։ when the fighting in and Այն around ժամանակ, երբ Belarus դա իր broke out ավուշում and հուլիսի Azerbaijan, վերջին and at the կռիվներ, time we were բախումներ thinking of տեղի moving ունեցան, այդ this ժամանակ մտածում էինք Armenia and կանվանենք Azerbaijan, Հայաստան եւ but we are not Ադրբեջան, paying attention. ուշադրություն չենք դարձնում, Well, այդպիսի things խորագիր changed. ընտրել, բայց 12 իրավիճակը years ago, փոխվեց 12 12 days ago, it feels like 12 days օր ago, 12 years առաջ, ago, this կարծես became 12 տարի անցած լինի, Armenia and դարձավ այսպես Azerbaijan Հայաստան եւ Ղարաբաղ եւ at Ադրբեջան war. պատերազմի մեջ։ Այդ Today, խորագիրն there այսօր are ավելի սազական է։ thousands dead, Հազարավոր մարդիկ են զոհվել, millions հազարավոր մարդիկ displaced. են տեղահանվել, International միջազգային media chair, լրատվամիջոցները Vice media տեղում են, just Vice finished a Media-ն մի report a երկու couple of րոպե days ago առաջ called Living Under, հոտված Life Under the հրապարակեց Bombs. կյանքը ռումբերի տակ վերնագրով։ Արտգործ Foreigners are նախարարները invading, I կարծում եմ guess, այս պահին right now in Մոսկվայում Moscow. հանդիպում են հենց հիմա։ This is a Սա համալիր, complex բարդ, խրթին situation, not իրավիճակ է, just ոչ միայն recent, այս right պահին now տեղի in իրադարձությունները Armenia, Ղարաբաղում Karabakh, և and շրջակա in the surrounding տարածքներում territories և of Հայաստանում։ Crimea. It is an Սա old հին conflict, but հակամարտություն է, there are many բայց things that it is շատ not. բաներ այս This is the հակամարտությանը period բնորոշ of the չեն։ Caucasus Այս Russia տարածաշրջանը, forming Կովկասը, part երեք of Crimea Empire կայսրությունների forever. հատման կետում է եղել հավեր՝ Crimea Empire, ռուսական Ottoman կայսրություն, Empire, Օսմանյան, Persian Empire, պարսկական կայսրություն, Byzantine այսօր Empire, Ռուսաստան, Iran and Turkey. Իրան և Թուրքիա։ Այնուհանդերձ Nevertheless, այս there are տարածքում dozens of different տասնյակ ethnic տարբեր էթնիկ groups խմբեր են have ապրել lived together միասին։ in fluid Սահուն մարդկային settlements, տեղաշարժ է եղել, սա եւ սահուն հեղ-հեղուկ սահմաններ են եղել երկար ժամանակ։ policies of Կայսրությունների Armenia have քաղաքականությունները changed. փոխվել են նաև ժողովուրդների A big ճակատագիրն այդ wave of տարածքներում, այդ թվում re-enlistment հայերինը, Armenians, այդ թվում including ադրբեջանցիներինը։ Armenians. With the Խորհրդային Serbian Union միության օրոք Karabakh Ղարաբաղը was replaced դրվեց Armenia with ադրբեջանի Azerbaijan ինքնիշխանության ներքո, sovereignty that թեպետ was մեծամասնությամբ fully հայերով էր Armenian populated բնակեցված։ and with Խորհրդային less միության sovereignty փլուզումից, as փլուզման ժամանակ, ինչպես բազմաթիվ Armenians հանրապետություններ ու ինքնավար Azerbaijan հանրապետություններ որոշեցին իրենց ապագան կանխորոշել, նույն Armenians կերպ էլ Ղարաբաղի հայերն ասացին մարդու իրավունքների հետ կապված վախ, վախերի, մտահոգությունների, մշակութային, քաղաքացիական իրավունքների հետ կապված մտահոգությունների պատճառով ուզեցան անկախանալ կամ միանալ Հայաստանին։ Դա պատասխանը եղավ բռնի եւ դա եղավ ռազմական ընդհարման սկիզբը։ Հակամարտությունը մինչեւ 94 տիվը շարունակվեց, կնքվեց հրադադար, որն այդ ժամանակից ի վեր հիմնականում պահպանվել էր ինքնադիտարկման ռեժիմով, այսպես ասենք, որն աշխարհում բավական արտասովոր է։ Ինչպես եղավ եւ ինչու այդ հրադադարը փլուզվեց վերջապես, սրանք են այսօրվա մեր զրույցի թեմաները։ Մի քանի բան էլ ասեմ, թե գիտնականները, վերլուծաբանները, տեղում գտնվող մարդիկ, այդ թվում պետական պաշտոնատար անձինք չեն ասում։ Այս հակամարտությունը ինչ չէ, կրոնական հակամարտություն չէ, քրիստոնեության եւ իսլամի միջև հակամարտություն չէ, այս հակամարտությունը այն հակամարտությունը չէ, որում թուրքերն ու ադրբեջանցիները ատում են եւ միշտ ատել են հայերին սերունդներ շարունակ, եւ այն էլ չէ, որ հայերը այդ մարդկանց, ադրբեջանցիներին, թուրքերին սերունդներ շարունակ ատել են։ Այնուհանդերձ դյուրին հեշտ հարաբերություն չի եղել, բայց հիմքում ատելությունը չէ, հիմքում նայե թե ինչպես են բնակչություններն ապրում, ինչպես է իրենց թույլատրվում, որպիսի ապրեն, եւ իշխող ուժերն ինչպես են իրենց բնակչության հետ աշխատում։ Այս հակամարտությունը ինչ չէ, տարածքի հակամարտություն չէ,
Հայկական կողմի համար տարածքի հակամարտություն չէ, հայկական կողմն ապահովել է Լեռնային Ղարաբաղի եւ շրջակա տարածքների անվտանգությունը, ապահովել է դա անվտանգության նպատակի համար Ադրբեջանի տեսակետից։ Այո, տարածքի խնդիրը, որովհետեւ Ղարաբաղը եւ շրջակա տարածքները Ադրբեջանի իր կողմից ինքնիշխան տարածք համարվող տարածքի 20%-ն է կազմում։ Այս հակամարտությունը ինչ է, ինչպիսին է, ուր կարող է հասնել, ահա դա է այսօրվա մեր քննարկման թեման, այդ հարցերի պատասխաններն ենք փորձելու գտնել գիտնականները եւ վերլուծաբանները այդպես են վարվում։ Մեր հյուրերին խնդրել ենք, որ այդ հարցերին անդրադառնան։ Հասկանում եմ, որ այսօրվա մեր աշխատանքի մեջ համակարգային խնդիր կա, քանի որ ադրբեջանական ձայները լսելի չեն։ Մենք փորձենք ադրբեջանական տեսանկյունը այս դասախոսության շրջանակում ներկայացնել, այս զրույցի դասախոսություն չասեմ, այս զրույցի շրջանակում ներկայացնել նաև այս շարքի այլ զրույցների ընթացքում։ Առաջին մեր բանախոսը Ռոբերտ Ավետիսյանն է, նա Ղարաբաղի մշտական ներկայացուցիչն է Վաշինգտոն քաղաքում, ԱՄՆ-ում, մոտ 10 տարի է ինչ այդ պաշտոնն է զբաղեցնում, մինչ դա նա Ղարաբաղի արտգործնախարարությունում է մոտ 10 տարի աշխատել, եւ այսօր, ու չգիտեմ պլանավորված էր թե ոչ, նա փաստացի Ստեփանակերտում է եւ այնտեղից է մեզ հետ խոսելու, մեզ հետ զրուցելու։ Խոսքը փոխանցում Ռոբերտ Ավետիսյանին եւ ասեմ, որ շատ երախտապարտ ենք ձեզ, Ռոբերտ, որ ժամանակ գտակ մեզ հետ լինելու, կես գիշեր է Հայաստանի եւ Ղարաբաղի ժամանակով, 12 ցաներ օրեր են ձեզ մոտ եղել, շնորհակալություն, շնորհակալություն, հաճելի է, չգիտեմ հաճելի է թե չէ, բայց շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Դասեք ինչ պատկեր ենք ընտրել ինձ համար, ինձ համար սա իրականում ֆոն է, հին աղյուսների ֆոն է, իսկ դուք որտեղ եք նստած, Ռոբերտ, այդ աղյուսները ձեր մեջքի ետևում։ Այո, պատճառները բավական տարբեր են այդ ֆոնի, սալբի շնորհակալ եմ ձեզ, USC-ին եւ ինստիտուտին այս քննարկումը ժամանակին, շատ ժամանակին կազմակերպելու համար, հանգամանքները, որոնցում մենք ստիպված եղանք այլ վայր տեղափոխվել, անվտանգության հետ էին կապված իհարկե, քանի որ ամբողջ Ստեփանակերտ քաղաքը ռմբակոծվում է արդեն մի քանի օր, որոշ օրեր տասնյակ, որոշ օրեր հարյուրավոր հեռահար հրթիռներով փորձել ենք հարմարվել եւ ամեն ինչ անել, որպեսզի մեր օրակարգով շարունակենք աշխատել արտաքին հարաբերությունների դաշտում, մեր գրիվը ավելի լավ պայմաններում առաջ տանել։ Իրավիճակը մեր լսածով ակնհայտորեն սահմանափակված է, այսինքն ճակատագիծը, հարձակումների թիվը, զոհերի, զինվորականների շրջանում զոհերի, վիրավորվանք վիրավորվածների թիվը, նույնիսկ ոչ բացարձակ թվերով, ինչ կարող եք ասել ընդհանրապես հանգամանքների եւ իրավիճակի բնորոշիչների վերաբերյալ։ Ընդհանրապես այս պատերազմը շատ աննախադեպ է ամեն առումով, ոչ միայն հայ-ադրբեջանական հակամարտության համար, Արցախը ադրբեջանական հակամարտության համար եւ ամբողջ տարածաշրջանի համար։ Այս տարածաշրջանը այսքան ակտիվ մարտական գործողություններ 11-ի ընթացքում չի տեսել, աննախադեպ է դժողների թվով, աննախադեպ է զենքի թվի եւ զենքի բնույթի առումով, աննախադեպ է նաեւ մասնակից սուբյեկտների առումով, որոնք ուղղակիորեն ներգրավված են Արցախը ադրբեջանական պատերազմի մեջ այս անգամ։ Առաջին հերթին իհարկե եսի նկատի ունեմ Թուրքիայի դերակատարումը, պատմականորեն այն կուլիսների հետևում է դեր խաղացել Ադրբեջանի նկատմամբ, Ադրբեջանի արտաքին քաղաքականության, իսկ հիմա մենք տեսնում ենք, որ ուղղակիորեն Թուրքիան վերահսկում եւ կառավարում է իրավիճակը Ադրբեջանում, ռեկը փոխանցվել է Թուրք հրամանատարներին, իսկ ինչպես ենք դա իմանում, ինչպես կարենք դա իմանալ։ Մենք դա գիտենք շատ բաց աղբյուրներից, վերլուծելով նշանները, վերլուծելով իրադարձությունների ժամանակագրությունը, մեկ ամիս առաջ համատեղ զորավարություններ եւ զինվորական տեխնիկայի կեսը եւ անձնակազմը մնաց Ադրբեջանում, հետո օգտագործվեց քաղաքացիական համայնքներն Արցախում ռմբակոծելու համար, մենք նաեւ լսում ենք եւ գիտենք
Մենք տեսնում ենք ինչ ազդակներ են գալիս Թուրքիային, եթե ամբողջ աշխարհը առաջին նորից ազդակ է տալիս, որ դադարեն, կանգառնեն եւ հարաբերական կայունությունը փորձեն վերականգնելու բանակցել, միայն Թուրքիայի կառավարությունն էր, որը սատարում էր Ադրբեջանի կառավարությանը, հրահրում, որ շարունակի եւ ավելի խորացնի հարձակումները այնքան ժամանակ, մինչեւ նպատակներին հասնի։ Իսկ ո՞նք են այդ նպատակները։ Գիտենք, Որպես հայեր մենք գիտենք եւ պատմությունից էլ գիտենք, նույնիսկ այսօր, անկախ պատմական բեռից, ինչ է տեղի ունենում այն ռազմավարությունը, որը նկատում եք։ Դժբախտաբար սա այն իրավիճակներից է, որը մենք չենք կարող պատմությունից անջատ դիտարկել, որպես մարդիկ, ովքեր ցեղասպանության են ենթարկվել Օսմանյան Թուրքիայի կողմից, այդ պատմությունը կրկնվում է քաղաքական եւ ոչ միայն ռազմական դաշտում։ Թուրքիայի նախագահը ասում է, մենք ավարտին ենք հասնելու մեր նախահայրերի առաքելությունը եւ վերականգնել մեր ներկայությունը Կովկասում։ Դա հենց ազդակ է, ազդանշան է, որ էքսպանսիոնիստական բաղադրիչ ունի Թուրքիայի արտաքին քաղաքականությունը 20-րդ տարի սկզբից, էլ դա հայերի նկատմամբ կիրառվել է, իսկ հիմա վտանգը նաև որ միջազգայնացվում է այս ակամարտությունը։ Թուրքիան օգտագործում է իր կապերը հյուսիսային Սիրիայում եւ Լիբիայում, որպիսի մեծ թվով վարսկաններ ներգրավի այստեղ, եւ դա էլ հաստատված է, փաստացի դա հաստատվել է հիմնական քաղաքական անվտանգության տերակատարների անվտանգության ծառայությունների կողմից, Ռուսաստանի, Ֆրանսիայի, ԱՄՆ-ի, Մեծ Բրիտանիայի, դա լայնորեն լուսաբանվել է հիմնական միջազգային մամուլի կողմից։ Այդ հարցերը կասկածից վեր են, կասկած չկա, որ այդ ամենը տեղի ունենում։ Թուրքիայի գործողությունները ձեր կարծիքով որքանով են իրենց ազգային շահով առաջնորդվում եւ Ադրբեջանի հետ երկկողմ հարաբերությունների շահերով, իսկ որքանով են, այսպես, եթե Ռուսաստանը Թուրքիայի բակ է գալիս, չակերտավոր Սիրիայի, ինչու Թուրքիան չի կարող գալ Ռուսաստանի բակային տարածք Կովկաս, այսպես ասենք, դա կարող է շարժարիտ լինել, ինչ եք կարծում։ Ես չգիտեմ Ադրբեջանը ու Թուրքիան շարժարիտը որն է, բայց մեզ ընդամենը հուզում է Արցախի անվտանգությունը, մենք չենք ուզում թուրքական զորքը, ադրբեջանական հարձակումներ կազմակերպի մերթը, մենք ուզում ենք, որ Թուրքիան միջազգային հանրության հետ միասին հանդարտեցնի Բաքվի դրամատրությունը եւ ոչ բորբոքի, դա է մեզ հուզողը։ Այս հակամարտությունը Արցախը ադրբեջանական արճակատումից դուրս է գալիս այդ շրջանակից եւ դառնում է Արցախի պայքար ընդդեմ միջազգային ահաբեկչության։ Զալրիվ այլ հարացույց է, ցալրիվ այլ հետևանքներ ունենալու ողջ տարածաշրջանի եւ ընդհանրապես քաղաքակիրթ աշխարհի համար։ Խոսեք տարհանումների մասին, խնդրում եմ, եւ ինչ է դա նշանակում մի կողմից մասնակիցների անվտանգության համար, մյուս կողմից ինչ ուղեր է դա հաղորդում։ Պլանավորված տարհանում խաղաղբնակչության չկա։ Այս հարցակումը Կիրակի առավոտյան 7-ին է սկիզբ առել, հարյուրավոր, հազարավոր հրթիռներ սկսեցին ընկնել քնած քաղաքների վրա, խոշոր բնակավայրերի եւ նույնիսկ փոքր համայնքների վրա, ամբողջ հանրապետությունը, այդ թվում Ստեփանակերտում, Մանոթաչու, Թրջող Սարքեր, ահռելի հրթիռներ, պոլոնեզ եւ այլ, ինչպես նաեւ ռազմական ավիացիա, ինքնաթիռներ, մարդիկ կան, ովքեր նախընտրեցին անվտանգության համար տեղափոխվել, կամ Արցախի ներսում, կամ գնալ ազգականների մոտ Հայաստան, կամ այլուր, բայց չկա ինչ-որ կենտրոնացված տարհանում կառավարության կողմից խաղաղ բնակչության։ Ես կարող եմ ձեզ հավաստիացնել, որ բնակչության մեծ մասը Ստեփանակերտում մասնավորապես նկուղներում են։ Կարող է պատմությանը մի մասը նաև այսպեսին է, որ երրորդ անգամ ենք մենք արդեն տեսնում, 3 անգամ իմ կյանքի ընթացքում մենք արդեն ենթարկվել ենք այս տեսակի վարկագծի, այսպիսի վերաբերմունքի։ Մենք, այսպես ասենք, վարժվել ենք այսպիսի իրավիճակում կենթանի մնալուն, հարմարվել ենք, եւ մենք գիտենք, որ Թշնամին մտադիր էր խուճապի մատնել խաղաղ բնակչությանը, խուճապ սերմանել եւ քաղաքացական հիմնական ենթակառուցվածքը շարքից դուրս բերել, դա էլ իրենց մոտ չստացվեց, խուճապ չկա, մարդիկ գիտեն ինչպես տեղափոխվել, ինչպես թաքնվել ռումբերից, ինչպես մնալ թաքստոցում, եւ հուսով ենք, որ դա մեզ կօգնի, որպեսզի մենք նվազեցնենք դժողների թիվը քաղաքացական անձանց շրջանում, սակայն դժբախտաբար կան դժողներ, այո, դժողներ քաղաքացական անձանց շրջանում, այո, ավելի քան 20 զոհեր թիվը հաստատված է
սպանված քաղաքացիական անձինք են վրտիրների պատճառով, վրտիրների հետևանքով, ավելի քան 100 քաղաքացիական անձ վնասված է, ստացել եւ չգիտենք ճակատագիրը եւ ինչ կանով կվերականգնվեն եւ ինչպես այդ մարդիկ։ Ես ես հարցրեցի, թե ինչ եք կարծում, որոնք են նպատակները ադրբեջանա-թուրքական կողմից։ Ղարաբաղի նպատակը ո՞րն է։ Այսինքն, եթե ինչը կլիներ իդեալական արդյունք Արցախի Հանրապետության համար կարճաժամկետում, միջնաժամկետում եւ կարճաժամկետում, միջնաժամկետում երկաժամկետ կայունություն ենք ուզում եւ խաղաղություն եւ ուզում ենք մեր տներում ապրել, այդքան բան, արտառոց ոչ մի բան, ոչ մի մաքսիմալիստական, առավելապաշտական բան, մենք չենք ուզում այնինչ մեզ չի պատկանում, մենք ուզում ենք անվտանգության մեջ ապրել, իմանալ թե վաղ է ինչը տեղ ունենալու, ուզում ենք չվախենալ մեր երեխաների դպրոց ուղարկելուց, ուզում ենք չվախենալ պլաններ կազմել, ուզում ենք ջրայ մատակարարման համակարգ ունենալ, հոգսեր ժամանակակից կյանքի բոլոր բարիքներից եւ անվտանգ զգալ։ Դա իսկ ինչ Ադրբեջանի եւ Թուրքիայի ծրագիրը կարելի է դատել ելնելով երկու մայրաքաղաքների ցնչեցվող հայտարարություններից։ Ուղերձները շատ պարզ են, իրենք անգամ առաջարկում են մարդասիրական միջանցք թողնել, որ մենք տներից մեր հեռանանք։ Դա դա վերջին հայտարարությունն է եղել Ադրբեջանի նախագահի, ասում է մենք միջանցքը կթողնենք, դուք գնացեք, իրենց Արցախն են ուզում առանց հայերի իրենք։ Դա ակնհայտ է, իրենք փորձեն մեզ սպանել, եթե ոչ, փորձեն մեզ վախեցնել, որպեսզի մենք հեռանանք, իրենք պատրաստ են անգամ իրենց պատկերացրած մարդասիրական միջանցքը տրամադրել, որովհետև ամբողջ ճանապարհը Արցախից Հայաստան ռմբա կոչվում է հիմա հեռահար հրթիռներով։ Ո՞ր ճանապարհը։ Ո՞ր ճանապարհ հարավային։ Բոլոր ճանապարհները, ամբողջ ենթակառուցվածքը, անգամ այն մեկը, որ Արցախը կապում է Հայաստանի հետ։ Երկու ճանապարհները ավելի շատ հյուսիսային չափազանց վտանգավոր միջավայր այս պահ, because of the most effective ամենաարդյունավետ մահացու հարձակումները անօթաչու սարքերն են, որոնք Ադրբեջանը գնել եւ կուտակել է տարիներ շարունակ նավթի փողերով։ Հանը հարցը առաջ բերում, զենքի պատասխանատու վաճառք, մի բան է, երբ խաղաղ իրավիճակում ես զենք վաճառում, այլ բան է, երբ վաճառում ես հարցակողական զենք, երբ զինված ընդհարումների ակտիվ փուլը, եւ դա բերում է մարդկային ողբերգությունների։ Հեգնական է, չէ՞, որ պատերազմի կանոններ կան, մեր հաջորդ հյուրերից մեկի հետ այդ մասին կխոսենք, Ստիվ Սվերդլովի հետ։ Ռոբերտ, ես հիշում եմ, հին օրերին միշտ պատմություններ կային, որ առաջնագիծը, երկու առաջնագիծերը դեմ հանդիման, որ հայերն ու ադրբեջանցիները ծխախոտ էին փոխանակում, հա, տալիս իրար, թե այդպիսի պատմություն կա, որ հա, որ կայուն վիճակ էր, ոչ պատերազմ, ոչ խաղաղություն իրավիճակ էր, եւ որ կա խոսակցություն, երկխոսություն կողմերի միջև, թե զինվորների ցխախոտ տալ վերցնելն է, թե ավելի վերին օղակներում տեղի հրամանատարների, որովից է խոսակցություն, այսօր ինչ որ տեսակի խոսակցություն կա, դուք շատ կարևոր հանգամանքի անդրադարձակ, սկսենք ցխախոտ տալ վերցնելուց կամ իհարկե միջազգային հարցերից բանակցությունների համար պետք են ուղակի կոնտակտներ եւ պետք է կառուցողական մնալ, կառուցողական դիրքորոշում պահպանել։ Ամենա արդյունավետ շրջանը այն փուլն էր, որում Արցախը անմիջապես մասնակցում էր քննարկումներին, Ադրբեջանը ուղղակիորեն խոսում էր մեզ հետ Բաքվի Ստեփանագերտի միջև հաճախակի եւ արդյունավետ կոնտակտներ կային 98 թվականից, Ադրբեջանը հրաժարվեց խոսել մեզ հետ, ու այդպես կամաց-կամաց իրավիճակը բարձրացավ, Ադրբեջանը քաղաքացական հասարակության ճնշումները երկրի ներսում խստացրեց ի վերջո ոչնչացրեց այդ քաղաքացական հասարակությունը Ադրբեջանում, եւ հիմա ինքն է վերահսկում այն, ինչ ադրբեջանական հասարակությունը կլսի, իսկ իրենք ինչ են լսում ամբողջ օրը, ատելություն, որ մենք ագրեսորներ ենք, որ մենք մեր սեփական տների օկուպանտներ ենք, որ մենք եկվորներ ենք տարածաշրջան 19-րդ դարում իրենց եկեղեցիները, որ մեր եկեղեցիները չեն ստեղծվել պատմության ընթացքում, ինքները չեն կառուցել, մեր եկեղեցիները չեն հաղորդակցության պակաս անշուշտ կա, ընդհանրապես հասարակությունների միջև չկա քննարկում, կա ընդհանրեն ատելություն հայերի նկատմամբ, միայն ատելություն, եւ դա դարձել է դժբախտաբար պետական քաղաքականություն, եւ դա այն թեմաներից մեկն է, որը մենք փորձում ենք ուշադրություն դարձնել, եւ միջազգային հանրության ուշադրությունը հրավիրել այդ թեմային, որպեսզի մեր ժողովուրդների միջև խոչընդոտները հաղթահարեն։ Մի փոքր կխոսեք այդ մասին, թե նախքան 98 թիվը ինչպես էր, որ ասում եք կային կոնտակտներ Բաքվի և Ստեփանակերտի միջև, դա կարծես հինավուրց պատմություն թվա մեզ բոլորիս։
Շնորհիվ այդ կոնտակտների էր, որ հրադադարը կնքվեց 94 թվականին, Արցախն էլ է ստորագրել Եռակողմ հրադադար Ադրբեջանի, Հայաստանի եւ այլ կողմերի հետ միասին։ Դրա մյուս հաջող արդյունքը նա էր, որ ստորագրվեց համաձայնագիր միասին կանխվեն հրադադարի խախտումները և քննվեն նաև կային կոնտակտներ հասարակական կազմակերպությունների միջև փոխադարձ այցեր, բանակցություններ բոլոր մակարդակներում, հասարակությունների մակարդակում, որը թույլ էր տալիս մի փոքր մեղմել, բարելավել իրավիճակը, բարելավել նաև հայերի իմիջը, ինչ իմաստով, այսինքն ում աչքերում, ադրբեջանցիների աչքերում։ Իսկ հակառակը հակառակն էլ է այդպես, եթե չես, եթե վերլուծենք այս 12 օրերը, թողնենք և վերլուծենք մեր դպրոցների ուսումնական ծրագիրը, մեր լրատվամիջոցները, մենք իրենց երբևէ չենք անվանում, օրինակ, հայ ժողովրդի հավերժական թշնամի։ Իսկ դրա դիմաց Ադրբեջանը հայտարարել, որ աշխարհի հայերը թիվ 1 թշնամին են։ Մենք երբևէ չենք ասում, որ պատրաստ չենք երկխոսել, երբևէ չենք ասում, որ պատրաստ չենք ձեռք մեկնել, չնայած այսքան ագրեսիաներին։ Մենք գիտենք, որ բոլոր հակամարտությունները ի վերջո խաղաղությամբ են ավարտվում, և պետք է անենք ամենը, որպեսզի անդունդը ավելի չխորանա, որ մենք ավելի մոտենանք, կողմերն ավելի մոտենան իրար։ Վերջին հարցս հենց այդ մասին է։ Մի քանի բան է տեղի ունեցել նախ այս տարիների ընթացքում, ինչ են եղել շփումներ, հետո այս իրավիճակը հիմա ակնհայտոր է, ազգայնապաշտ, ազգայնական հայրենասիրական զգացողությունները բոլոր կողմերում թեժացրել է, սրել է, որուսները էլ ավելի են խորացնելու հայրենասիրական, ազգայնական ոգին, կախված թե ում հետ խոսես և ինչպես տակ ընկալվի, ինչպես կարելի այդ իրավիճակից հանգել, հասնել խաղաղության, որի համար անհրաժեշտաբար պետք կգան փոխզիջումներ։ Ես կարծում եմ, ամեն ինչ ավելի վատ է լինելու, քան նախկինում էր բացառությամբ։ Ադրբեջանի նախագահ ներքին իշխանությունն ավելի կամրապնդիկ։ Ադրբեջանի առաջնորդները պետք է դադարեցնեն հակամարտությունը Արցախի հետ, օգտագործել ծառայեցնել ներքաղաքական նպատակներին, որպեսզի արտարացնեն մարդու իրավունքների ոլորտում իրենց թերացումները, տնտեսական խնդիրները, ուշադրությունը մարդկանց շեղեն, ներպետական խնդիրներից մեր անվտանգության հաշվին դանեն։ Պետք է միջազգային հանրությունն ավելի ներգրավի և իրերն իրենց անունով կոչի, բավ է կառուցողական տոնով երկի իմաստ հայտարարություններ անել, ես լրիվ այլ կարծիք ունեմ, ինչելս կառուցողական չէ դա, ընդհանրապես ըստ իս հատկապես հակամարտության պայմաններում այդ երկի իմաստ հայտարարությունները կառուցողական չեն, ինչպես ԱՄՆ-ում են ասում, պատասխանատվությունը պետք է անխուսափելի լինի, ամեն գործողություն պետք է պատասխանատվություն բերի, պետք է լինի իրավական միջոց, այո, քաղաքական հետևանք, անշուշտ պետք է լինի քաղաքական հետևանք, քանի դեռ չկա, մենք փորձել ենք հնարավոր ամեն ինչ անել, մեր բանակն էլ դա մատի դաշտում կապացուցի, որ մենք պատրաստ ենք մեր երկիրը պաշտպանել, բայց 21-րդ դարում քաղաքակիր աշխարհից ակնկալվում է շատ ավելի հստակ և կտրուկ դիրքորոշում այսպիսի իրավիճակներում։ Շնորհակալություն։ Կասեք այս պայդրությամբ մահացածների, սպանվածների թիվը։ Մեր կողմից 220 զինվորական է մահացել, դա վերջնական թիվը չէ, հենց այս պահին կռիվները շարունակվում են։ Ադրբեջանական կողմից թիվ չկա, չունենք և ոչ ոք չունի այդ թիվը, հուսանք իրենց նախագահը գիտի, հուսանք իրենց պաշտպանության նախարարությունում գիտեն, նա քաղաքական գործիչի, ով երբևէ ռազմական փորձ չի ունեցել, և նաև այդ պատճառով է շատ հանգիստ ցատկում պատերազմի մեջ, ինքը չգիտի պատերազմը ինչ է, թիվ ադրբեջանական կողմից չկա, տեսնելով իրավիճակը տեղում, մեր հետախուզությամբ, մեր օպերատիվ հետախուզությամբ Ադրբեջանի թիվը 4000-ից զգալիորեն ավելի է, դա նաև ռազմական բացատրություն հարձակվող ուժը շատ ավելի թանկ գինեվճարում, կան պաշտպանվող ուժը։
Չգիտեմ, կուզեի պատերազմը ավելի լավ հասկանալ, թե ուրախ լինեմ, որ լավ չեմ հասկանում պատերազմը։ Շնորհակալություն, Ռոբերտ Ավետիսյան, որ ժամանակ տրամադրեցիք։ Պլանավորում եք Ստեփանակերտում լինել, թե պարզապես այդպես ստացվեց տխուր հեգնանքով ճակատագրի։ Ես պլանավորում էի, նստեցի ինքնաթիռ Վաշինգտոնից, որ Երևան մեկնեմ, Դոհայում պետք է ինքնաթիռը փոխեի, օդում էի, երբ այդ ամենը սկսվեց, իհարկե, հասելի Դոհա, հետո փոխվեց Երևանում աշխատելու ծրագիրս և միացա արտգործ նախարարության իմ ընտանիքին։ Շնորհակալություն, ամենալավն ենք ձեզ մաղթում, բոլորին ենք ամենալավը մաղթում և խաղաղություն ենք մաղթում, շնորհակալություն, Ռոբերտ։ Շատ մանրամասներ պետք է վերլուծել, հիմա մենք կփորձենք այդ մանրամասները վերլուծել, բացել և ավելի լավ հասկանալ երկու մասնագետների հետ։ Ըստ իս բանախոսներն այսօրվա կարող են մեզ օգնել իսկապես ավելի լավ հասկանալ այս իրավիճակը։ Մեր մյուս հաջորդ երկու հյուրերն են Ստիվ Սվերդլոուն, փաստաբան, ով մարդու իրավունքների պրակտիկայի դոցենտ է քաղաքական ու միջազգային հարաբերությունների ֆակուլտետում USC համալսարանում, նա մարդու իրավունքների փաստաբան է, նախկին խորհրդային տարածաշրջանի փորձագետ, Կենտրոնական Ասիայի հարցերով ավագ հետազոտող է եղել Human Rights Watch-ում, մարդու իրավունքների դիտորդ է աշխատել Կովկասում, ինչպես նաև միգրացիայի միջազգային կազմակերպությունում է աշխատել Ռուսաստանում և այլ միջազգային կազմակերպություններում, երկար կենսագրություն ունի, մարդու իրավունքների հետաքննություններ է արել հատկապես Կովկասում, մասնավորապես Ադրբեջանում է տեղում աշխատանք կատարել ազատությունների, այդ թվում խոսքի ազատության հետ կապված։ Երկրորդ զրուցակիցս հաջորդ հատվածում Հեմիլ Սանամյանն է լինելու, նա ինստիտուտի կայքեջում Ղարաբաղին նվիրված հատվածի բաժնի խմբագիրն է, քաղաքականության և անվտանգության Կովկասի մասին և տարածաշրջանի մասին վաղուց է գրում, նրա հատվածները ամենուր են հրապարակվել Chain Stephens Weekly-ում, The Economist Intelligence Unit-ում, Foreign Policy-ում, Open Democracy-ում, Civil Net-ում, Eurasian Net-ում, և ամենուր։ Էմիլը ծնվել է սովետական այն ժամանակ Բաքվում, Ադրբեջանի մայրաքաղաքում, նա ամենահեղինակավոր մասնագետներից է ռազմական, դիվանագիտական այս 30 տարիների զարգացումների լավագույն փորձագետներից է և նրանից կարելի է շատ ճիշտ տեղեկություններ ստանալ տարաբնույթ ոլորտների մասին կոնֆլիկտի հետ կապված, և Ստիվ Սվերդլոուն և Էմիլ Սանամյանը Twitter-ում ունեն հաշիվներ, ունեն ակաունտներ, նրանք մեզ հետ հիմա կխոսեն Հայաստան-Ադրբեջան պատերազմի մասին։ Բարևողջույն, բարևողջույն, չեմ հարցնի ինչպես եք։ Ստիվ, եկեք սկսենք և խոսենք պատերազմի և պատերազմի կանոնների մասին։ Ես գիտեմ, որ նրանց, ովքեր ոլորտի մասնագետ չեն, կարող է թվա, թե դա հիմար հարց է, նույնիսկ խոսում ենք այս մասին, մարդասիրական իրավունք կա, մարդու իրավունքի միջազգային դատարանը բոլորին կոչ այլ անմիջապես հրադադար կիրառել։ Հետո մարդասիրական միջանցքների մասին եմ ուզում խոսել, Ռոբերտ Ավետիսյանը քիչ առաջ ասաց այդ մասին, ասաց նաև զոհերի թվի մասին խոսենք հայտարարելու կամ չհայտարարելու անհրաժեշտության մասին, այդ թիվը հայտարարելու մասին, բայց նախ մարդասիրական իրավունքի հասկացության մասին, ինչն է իրագործելի, իսկ ինչ է իրագործելի չէ։ Շատ ճիշտ եք, շնորհակալություն, Սալպի, նույնիսկ զինված հակամարտությունների ընթացքում, նույնիսկ երբ հարցեր ունեք, հա, ճանաչել պետությանը կամ այլ սուբյեկտներին, թե ոչ, անկախ այդ քննարկումներից, անկախ այդ հարցերից, մարդասիրական միջազգային իրավունքը կիրառելի է, կան կանոններ զինված ընթարումների ժամանակ, և ինչն է կարևոր, և Հայաստանը և Ադրբեջանը ստորագրել են 1949 թվականի Ժնևյան կոնվենցիաները, որտեղ ուղղակիորեն նշված է, որ զինված ընթարումների ժամանակ պարտավոր է բոլոր հանգամանքներում չթիրախավորել քաղաքացիական անձանց և տարբերակել քաղաքացիական անձանց և քաղաքացիական ենթակառուցվածքը, էլեկտրականությունը, ճարամատակարարման համակարգը ռազմական թիրախներից, օրինակ ռազմական անձնակազմից, զինվորականներից, դա պետք է հակամարտության ժամանակ մշտապես հաշվի առնել, և այդ գիծը հատելու դեպքում դու պատերազմական հանցանք գործելու դաշտում ես։
հայտնվում։ Իսկ Ռոբերտ Ավետիսյանի նշած թվերի մասին, իմանալ թե չիմանալ զոհերի թիվ, այդ մասին ինչ կասեք, եւ ինչու է դա կարեւոր։ Ես կարծում եմ, որ հենց այդ պատճառով է, որ վերջին մի քանի օրերին մենք տեսանք, որ ԵԱՀԿ-ն, ինչպես նաև Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն ընդգծեցին, որ առաջին հերթին իրենք ուզում են, որպեսզի անմիջապես ռազմական գործողությունները դադարեն, հրադադար լինի, զզվելի է, բայց հիմնական մի խնդիր կա. Պարզապես կարողանալ գնալ մարտադաշտ և հավաքել դիակներ։ Եվ դա հրատապ իրավիճակ է։ Առաջնային մտահոգությունը դա է, և մի քանի միջազգային կազմակերպություններ այդ մասին բարձրաձայնել են։ Էմիլին էլ եմ ուզում ներգրավել, մի քանի բան ասել, կարող է ակնհայտ է, կարող է ոչ, մեկը, որ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն, կարծեմ միակ միջազգային կազմակերպությունն է, որը իրավունք ունի լինել Ղարաբաղում, մյուս միջազգային կազմակերպությունները, որոնց մասին մտածում ենք, ՄԱԿ-ը, Եվրոպայի խորհուրդը, Եվրոպական միությունը, նրանց ոչ մեկին թույլատրված չէ այնտեղ լինել դեսպանություն, ներկայացուցչություն ունենալ ոչինչ։ ԵԱՀԿ-ն, Եվրոպական Համապատասխան Համագործակցության կազմակերպությունը, քիչ անց վերադառնանք այդ մտքին, Էմիլ, ուզում եք դուք էլ ասել, առաջին անգամ ենք նման իրավիճակում, որ քաղաքացիական թիրախները, կարծես, թիրախավորվում են ոչ ընտրողաբար։ Առաջին անգամ չէ, այս ակամարտությունը դրանով էլ հենց բնորոշվել է, քաղաքացիական անձինք են միշտ հարձակման թիրախ դարձել և հարձակման ենթարկվել ուղղակիորեն։ Եթե նայում ենք նախորդ հիմնական բռնկումը, որը իհարկե համեմատել է այս բռնկմանը 2016 թվականին, շատ ավելի սահմանապակեր 4-որ կռիվը իրականում շարունակվեց, բայց այդ կարճ ժամանակահատվածում ադրբեջանական մի զորամաս մի զինվորական միավոր կարողացավ մի գյուղում մեկ տուն մտնել և բոլորին սպանել, խեղել մարմինները և այլ դեպքերում էլ զինվորների մարմինները խեղվեցին, գլխատվեցին զինվորականները։ Սա այս հակամարտության, կարծես, բնութագրիչ է դարձել, ռեպերտուարն է դարձել այս կռիվների բնորոշ գիծ։ Դժբախտաբար, թեպետ Լեռնային Ղարաբաղ և Հայաստանի կառավարությունները փորձում են միջազգային մարդու իրավունքների կազմակերպություններ ներգրավել, Amnesty International, Human Rights Watch, բերել, ես հիշում եմ, Լեռնային Ղարաբաղի մարդու իրավունքների պաշտպանը ԱՄՆ էր եկել և փորձում էր այնպես անել, որ այդ կազմակերպությունները Ղարաբաղում ներկա լինեն, տեղում իրենց օգնեն, չի ստացվում դա, իրենք հաջողություն չեն ունենում, քանի որ այս կազմակերպությունները տարբեր սահմանափակումներ ունեն աշխարհագրական ներկայության իմաստով։ Կարենք նաև նկատել, որ քաղաքական կարծես ջանք կա, այսպես դուրս մնալու մարդու իրավունքների խնդիրներից, որոնք կապված են հակամարտության հետ, կամ Amnesty-ն, կամ Human Rights Watch-ը, մյուսները հետևում են այս իրադարձություններին, Ադրբեջանի մարդու իրավունքների խախտումների երկրի ներսում, Ադրբեջանի ներսում, Հայաստանի ներսում, մեծ հակամարտության Պարագայում շատ ավելի զգայուն են և հեռու են մնում։ Երկու առաջ Amnesty-ն ծերմպա մնաց կասետային ռումբերի օգտագործման մասին, ինչ-որ բան ասել։ Երկար տարիները Amnesty-ն Ղարաբաղի իրադարձությունների մասին ոչինչ չի ասում։ Ադրբեջանի կառավարությունը, մեկ րոպե, ԵԱՀԿ-ն թողնենք, դալրի վայլ քննարկում է, դա կապված է բանակցությունների, անարդյունավետ բանակցությունների, ոչ արգասաբեր բանակցությունների հետ։ Առայժմ դա թողնենք ստիպ և վերադառնանք։ Գիտեմ, որ դուք Արտակ Բեգլարյանի հետ էիք խոսում, Ղարաբաղի օմբուդսմանի 1-2 օր առաջ, ինչպես նաև խոսենք այս մասին, որ մարդու իրավունքների կազմակերպությունները ներկայացված չեն այնտեղ, որտեղ ամբողջ կոնֆլիկտն է սկիզբ առել մարդու իրավունքների հետ կապված խախտումների վերաբերյալ բողոքներից։ Սա բազմաշերտ քննարկում է և նախասեմ, որ
Գյուրգի Գյուրգյանին, Human Rights Watch-ում կոչանում, նա տարածաշրջանում փորձագետն է, ես չեմ, բայց խոսքս նրան եմ ուղղում եւ մուտք գործելու իրավունքը, հա, տարբերակ ենք մի կողմից միջազգային մարդասիրական աղետ եւ մյուս կողմից մուտքի իրավունք ստանալու։ Մարդու իրավունքների որոշ կազմակերպություններ դիմել են, որպեսզի մուտք գործեն, հավատարմագրվեն, այցելեն Ադրբեջանի կողմից շփման գից եւ կասկածում եմ դժվար թե իրենց այդ հավատարմագրումը տան։ Ես կարծում եմ, որ իհարկե կան լրագրողներ, ովքեր մեկնում են Լեռնային Ղարաբաղ, հետևում են իրադարձություններին։ Դա շատ կարևոր է, որպեսզի մարդու իրավունքների կազմակերպությունները, լրագրողները անմիջապես մուտք գործեն, չթիրախավորվեն, լինեն պաշտպանված, թեպետ նրանք արդյոք նրանք իրականում թիրախավորվել են այս ընթացքում։ Արտակ Բեգլարյանի հետ խոսելու առիթ ունեցա, և սա շատ կարևոր դիտարկում է։ Այո, քաղաքացիական հասարակությունը Լեռնային Ղարաբաղում և մարդու իրավունքների պաշտպանի կառույցը շատ կառուցողական ցայն է, և ընդհանրապես կա քույր։ Այո, եւ կա այդպիսի կառույց, եւ որ ապագայում, ապագա ծրագրերում խաղաղության, երկխոսության եւ քննարկումների մեջ սա շատ օգտակար կառույց է ստիս։ Երեք նայել էր ռմբապաստարանում։ Ղարաբաղում պետք է քաղաքացական հասարակությունը մասնակցի այս քննարկմանը։ Մարդու իրավունքների խնդիրները պետք է արձանագրվեն Լեռնային Ղարաբաղում էլ, և Ադրբեջանի Հայաստանի ներսում էլ այդ խնդիրները արձանագրվում են։ Նույն կերպ պետք է Ղարաբաղի խնդիրները արձանագրվեն։ Մի փոքր ըմբռնումով վերաբերվենք մարդու իրավունքների կազմակերպությունների մեր գործընկերներին, որոնք Ադրբեջանի ներսում վերջին 19-ին մարդու իրավունքների բազմաթիվ խախտումներ են տեսնում, բազմաթիվ ակտիվիստներ են ձերբակալվում, այդ թվում նաև ովքեր խաղաղության քննարկումների կողմնակիցներ են, ահաբեկվել են, բանտարկվել են, Ռամայրիս լին, օրինակ, գրող, շատ վառ օրինակ է, դա մեծ եռանդ և ուշադրություն է խլում մարդու իրավունքների կազմակերպություններից։ Լեռնային Ղարաբաղի ներսում իրենք ավելի շատ պետք է աշխատեն։ Օրակարգից մի փոքր շեղվելով ասեմ, Ալիսլին մի գիրք է գրել Էմիլի սիրած թեմաներից մեկին նվիրված։ Էմիլ, այդ մասին էլ խոսեք և երկուսով ինձ ասեք, մինչ այս պահը քարտեզը ցույց չենք տվել, բայց մի գուցե օգտակար կլինի քարտեզը ցույց տալ, որովհետև 2016-ի հակամարտության վայրը ավելի պարզ կդառնա, շփման գիծը ավելի պարզ կդառնա։ Էմիլ, կասեք, ով է նա, ինչ գիրք է գրել և ինչ է նրա հետ տեղի ունեցել։ Հակառակը, Ալիսլին շատ հայտնի գրող էր Ադրբեջանում, մինչև որ դարձավ քաղաքական դիսիդենտ, այլախո, պաշտոնական ուսումնական ծրագրի մասնակից էր, Միլի Մեջլիսի անդամ էր, որ Ադրբեջանի իշխանության կողմից է ընտրվում, ոչ թե իրականում ժողովրդական ընտրությամբ։ Նա, այսպես ճանաչված գործիչ էր, բայց ինքը մնաց այլախոհական ձայն, պատերազմ և ատելություն սերմանող ձայների շրջանակում, շատ կարևոր աշխատություն կերեց Ադրբեջանում հակահայկական բռնության և պատմության մասին, իհարկե բոլորը նրան դեմ արտահայտվեցին, children were punished for what he wrote etc. so նա կրկեր նայրեցին, to this day he effectively ինչորս նա կարծես տնային կալանքի տակ է ապրում, երկրից չի կարող հեռանալ, հրապարակավ ոչինչ չի կարող անել, 22 տարեկան չէ, չէ, նա 80-նանց է, այս 80-նանց է նրա տարիքը, Օրդուբադից է նա, այդ վայրում մարդիկ երկարակյաց են, Նախիջևանից է։ Իհարկե, ես ընդամենը կարող եմ գուշակել, թե ինչ առողջական վիճակում է նա, ինչպես է իր առողջությունը տուժել այս ամենի հետևանքով, շատ սակավատիվ են նման ձայները, և այս կռվի սկզբից ի վեր միայն մեկ նախկին քաղբանտարկյալի ձայնն եմ լսել պատերազմին դեմ, որը մի քանի ժամ անց ոստիկանությունը գալիս նրան ձերբակալում է։ Քաղաքական բանտարկյալով նոր էր համաներման ազատ արձակվել, հայրենասիրությունն ու այդ պատերազմական ոգին մարդկանց կլանում է, շատ դժվար է մնալ ընդդիմություն, երբ դա դառնում է բռնության, այսպես
օրգիա։ Նախքան քաղաքականության ու բանակցության մասին խոսելը, մի բան էլ պարզենք, այն փաստը, որ ժողովրդավարության լոբբին, խաղաղության լոբբին, պատերազմի բացառման լոբբինգային ուժը նրանց թույլ չի տրվում գոյություն ունենալ կամ անգամ երբ նրանք կարողանում են ինչ-որ բաներ անել Ադրբեջանում, չեն կարողանում միասին դա անել, կամ որ ավելի վատ, որը ավելի վատ է, ժողովրդավարության լոբբին, խաղաղության լոբբին հակասության մեջ են մտնում։ Երկխոսությունը հնարավոր է, որը նա մակարդակով երկխոսություն, ես չեմ հիմա ասում, թե երկխոսություն լինի պաշտոնական մակարդակով դեռևս, բայց մնացած մասերը, այս հակասությունը, հա, մի կողմից ժողովրդավարության ձգտելը, մյուս կողմից խաղաղության, ինչպես է դա ազդում իրավիճակի վրա, Ստիվենը գլխով է անում։ Ես կեղծ համարժեքություն չեմ ուզում ստեղծել, բոլորս հասկանում ենք մարդու իրավունքների ինչ ծանր իրավիճակ է Ադրբեջանի ներսում, բայց հիշեցնեմ ինքներս մեզ, մարդու իրավունքների նորմերը և Հայաստանի և Ադրբեջանի նկատմամբ պետք է իրարելին, նախ խոսում ենք մարդասիրական իրավունքի, պատերազմի իրավունքի նորմերի մասին, միջազգային իրավունքը ընդհանրապես կիրառելի է, ցանկացած ձայն, լրագրողի ձայն, խաղաղության մասին խոսող մարդիկ, ովքեր մյուս կողմը որպես մարդ են ներկայացնում, ճնշվում են անմիջապես, եմ նրանց թույլ չի տրվում խոսել, Twitter-ը 94 թվականին չկար, հիմա կա և այս մարդիկ նաև համացանցում են լրացվում։ Ես գլխով եմ, որովհետև ես հավատացած եմ, որ վերջին տասնամյակում շատ ողբերգական էր դիտել Ադրբեջանի ներսում ճնշումները, հենց այն ծայները, որոնք ամենափորձվածն էին, ամենապատրաստվածն էին խաղաղության երկխոսության համար, Արիֆ Յունուսը և Լեյլա Յունուսը ամուսիններ կամ դիրողը լրագրող, իրենք անընդհատ բանտարկվել են, այդ մարդիկ անընդհատ բանտարկվել են և նրանք հասարակության ներքին քննարկումներից դուրս են մղվել, մինչ օրս էլ դա շատ արդիական է, մենք տեսնում ենք մարդու իրավունքների ճնշումները ուղղակիորեն կապված են նրա հետ, որ հնարավոր չէ բռնությունն այս փուլում խափանել, կանգնեցնել, այս ամենը նշանակում է բոլոր շահագրգիռ կողմերը պետք է ավելի շեշտեն մարդու իրավունքների պաշտպանության կարևորությունը ամենուր։ Նեմել ուզում եք ավելացնել, թե անցնենք ԵԱՀԿ-ին։ Հանալով այս հնարավորությունը, ես Ստիվին հարց եմ ուզում տալ, ինչ է նա կարծում այս իրավիճակը, իրավիճակում միջազգային տրիբունալ արդյոք պետք է պատերազմական այս հանցագործությունների համար, որոնք հիմա են կատարվում։ Ես կասեի, որ մարդու իրավունքների կազմակերպությունները ոչինչ չեն ասի, մինչև որ մուտք չգործեն, չհաստատեն, չհամոզվեն, որ նման բաներ են տեղի, թե ինչ է իրականում տեղի ունենում։ Տեսնում ենք մարդու իրավունքների մի այլ խախտում, դա տեղեկատվության արգելափակումն է, այլ ընտրանկային տեղեկատվության արգելափակումն է, մեզ տեղեկատվությունը հասանելի չէ, այս փուլում կարծում եմ, որ նման քննություններ չեն եղել, հնարավոր չէ տեղեկություններ հավաքել և այդ տեղեկությունները ներկայացնել միջազգային քրական դատարանին կամ այլ մարմիններին, շատ լավ է ստիս, որ ինչպես Ալպին նշեց սկզբում, որ Հայաստանը միջանկյալ միջոցի դիմեց և ստացավ մարդու իրավունքների եվրոպական դատարանից, Ադրբեջանը տեսնում ենք, որ չի կատարում այդ վճիռները, ընդհանրապես վերջին մի քանի տարիներին չի կատարում այդ վճիռները, այդ մեխանիզմները պետք է առավելագույնս օգտագործել, ստիս, բայց դեռ վաղ է խոսել, ստիս, այն մասին, թե կան կամ կլինեն արդյոք իրական ապացույցներ միջազգային քրական դատարան դիմելու համար։ Ես կարծում եմ, որ այս խնդիրը ավելի կբարձրանա, որովհետև մշակութային հաստատություններն են հիմա թիրախավորվում, կրոնական եկեղեցին, և կարծես դիտավորյալ ուղի են պատրաստում, անշրջելի ուղի են հարթում, հա, երկխոսության բացառման համար են ուղի հարթում։ Լավագույն դեպքում կարծես լինի հրադադար, որ ինքը հաջորդի երկխոսություն, եթե ոչ ամենաբարձր մակարդակում, նախագահների, վարչապետների, ապա տեսմաների, դիվանագետների, բայց ոչ մարդկանց շրջան, կարծես փորձենք կանխել, որ նույնիսկ դա հնարավոր չլինի, որ վերքերն ավելի խորը դառնան, ավելի խորը վերքեր պատճառվեն, այդ սպիները
նորից բացվեն, սպիերը նորից բացվեն, այն մարդիկ, ովքեր խաղաղության մասին էին խոսում, ովքեր կարող է ամենա միամիտն էին թվում, երբ խաղաղության կոչ էին անում, փոխզիջման կարևորության մասին էին խոսում, հիմա այդ մարդիկ անկյուն են գցվել, խաղաղության մասին չեն կարող այլևս խոսել, եթե այս տեսակ բռնություն շարունակում է տեղի ունենալ, այս աստիճանի բռնությունը շարունակում տեղի ունենալ, ժողովուրդների միջև վաջորդ քայլը ինչպիսին կարող է լինել, ԵՀԿ-ի մասին դեռ խոսենք 5-6 րոպե ունենք, բայց ժողովուրդների միջև շփումներում ինչպես անգամ սկսել, փորձել վերսկսել այդ կապերը, այդ շփումները։ Սալպի, եթե կարելի է, նախ սկզբում պետք է օգնել այն շատ խիզախ ձայները ուժեղացնել, իրենք կան Twitter-ում էլ եմ տեսել, Բրզազուկեբուլը, Հարի Պողոսյանը, տեսել զարմանալի threader բացել անցյալ օրը, կենտրոնական Ասիայում, օրինակ, իրենք օրինակ բերեցին, որ ուզբեկները, իրենք ասում են, կամ Բաքվից, կամ Երևանից, չգիտեմ որտեղից ես, ասում են, բայց նույնը ինձ համար է, ադրբեջանցիները, հայերը պետք է կարողանան ներդաշնակ ապրել, շատ ու շատ առումներով պետք է նախ մաթինին որպես ոչ մարդ ներկայացնելը, դե հումանիզացիան բացառել։ Article 19 կազմակերպությունը խոսքի ազատության պաշտպանության պես զբաղվում, և դա ներառում է նաև այդպիսի ոտնձգություններից մարդկանց պաշտպանությունը, փորձել կիրառել մարդու իրավունքներ, մարդասիրական իրավունքի նորմեր, իհարկե պետք է լինեն միջազգային կազմակերպություններ, դեռ ամենի մասին, ամենի մասնակցության մասին չենք խոսել, դեռ խոսելու բան չկա, դա կարող ենք այս պահին մի կողմ թողնել, և Վաշինգտոնը, և Բրյուսելը, իրենց մասին ասելիք չկա, բացարձակ լռություն է։ Էմիլ, խոսենք ԵԱՀԿ-ի մասին, բանակցությունների գործընթացին վաղուց եք հետևում, քանի որ վաղուց են դրանք տեղի ունենում, ինչ եք նկատել վերջին երկու մոտ տարիների ընթացքում, ինչն է փոխվել, ինչն է այլ։ Well, we had the international context of erosion of all institutions, բոլոր հիմնական կառույցները ինչ-որ խնդիրների մեջ են, նրանց դիրքերը թուլանում են, ԵՀԿ-ն առանձնահատուկ կազմակերպություն, այնտեղ որոշումները կոնսենսուսով են ընդունվում, այսինքն յուրաքանչյուրը վետո իրավունք ունի, այո, բոլորը պետք է համաձայնեն, յուրաքանչյուր պետություն կարող է գրասենյակների փակման հասնել, ծրագրերի փակման նույնը արեց Ադրբեջանը, հասավ նրան, որ ԵՀԿ-ի գրասենյակ պակվեց Բաքվում, պակվեց հետո Երևանում, թեպետ հակամարտության հետ որևէ կապ չուններ, ներպետական խնդիրներով էր զբաղվում այդ գրասենյակը մարդու իրավունքներով, և այլ 2016-ից ի վեր տևական բանավեճ է տեղի ունեցել, ԵՀԿ-ի Ղարաբաղում առաքելության հետ կապած, ուժեղացման հետ կապած սկզբում Ադրբեջանը համաձայն էր, բայց մեխանիզմին համաձայն չէր, հետո եղավ Հայաստանում իշխանապողություն, այդ հարցը մոռացվեց, այս պահին վերջին 6 ամիսներին էլ համավարակի պատճառով ԵՀԿ-ի որևիցե դիտարկում չի եղել Ղարաբաղի շրջանում, չեմ ասում, թե դիտարկումը կկանխեր պատերազմը, բայց գոնե կլիներ ինչ-որ մեխանիզմ։ Ձեր ասացի մեջ երկու ենթադրություններ կան փաստորեն, երկու ենթադրություններ, նախ, ինչու ենք այսքան խոսում ԵՀԿ-ի մասին այս զրույցի ընթացքում, և երկրորդը, դիտորդները իրականում ինչ են արել այս տարիների ընթացքում, դիտորդների մասին, դիտորդները ավելի մասշտաբային ուշտական դիտորդական առաքելության համար կարող էին հիմք ծառայել, խաղաղապահ օրինակ առաքելության, իրենք ճիշտ է երկու շաբաթը մեկ ամիսը մեկ անգամ հայտնվում էին շփման գծի տարբեր կետերում, համեմատում էին, դիտում էին ու գնում, կամ մնում էին Թբիլիսիում, բայց դա որևէ հիմք էր հնարավոր խաղաղապահ առաքելության համար, տեսականորեն այն կա, պրակտիկայում չկա։ ԵԱՀԿ-ն ընդհանրապես, ԵԱՀԿ-ն ինչու դարձավ մեխանիզմ այս գործընթացում, որովհետև ԵԱՀԿ-ն սկզբնապես ստեղծվել է որպես կառույց արևմուտքի արևելքի
միջև անդունդը փոքրացնելու կամրջելու համար։ Խորհրդային միությունը փլուզվեց, առաջարկվեց աշխուժացնել ԵԱՀԿ-ն որպես հակամարտությունների լուծման մեխանիզմ նախկին խորհրդային տարածաշրջանում եւ նախկին արևելյան ճամբարի երկրներում։ Հակամարտությունը 90-ականների սկզբին ընթանում էր եւ ԵԱՀԿ-ն կարծես սկսեց պատշաճ մեխանիզմ դարձավ, որի շրջանակում կողմերը բանակցում էին։ ՄԱԿ-ը հիմնական մանդատը վերապահեց ԵԱՀԿ-ին այս հակամարտության մասով։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներից 3-ը այս ֆուզավաշապի համանախագահներ են։ ԱՄՆ, Ռուսաստան, Ֆրանսիա, այո, դժվար է ավելի բարձր պրոֆիլի պետություններ գտնել այսպիսի բանակցությունների համար։ Իրանը կամ Թուրքիան հաստատ չեն կարող։ Իրանը չի կարող, Թուրքիան հաստատ չի կարող, քանի որ հակամարտությանը մասնակիցը չի կարող այս ձևաչափի մասնակից լինել։ ԵԱՀԿ-ի ձևաչափին անհամաձայնություններ հայտնողներ եղել են։ Այն չկարողացավ պաստորեն կանխել այսօրվա այս իրավիճակը, բայց ամեն դեպքում այլ մեխանիզմ չկա եւ բանակցությունների միայն այդ մեխանիզմով կարող են տեղի ունենալ Հայաստանի Ադրբեջանի միջև Ղարաբաղի հարցով։ Ստիվ, ինչպես վարվենք, եթե կարծես հակասական իրավիճակ է մի կողմից, բոլորը վեր լուսաբաններ, լրագրողներ եւ հաստատ կողմերը տեղում կողմը պաշտպանվող կողմերը դիմում են որպեսի միջազգային միջնորդություն լինի, միջազգային հանրությունն կանգնեցնի այս ամենը։ Մյուս կողմից միջազգային կառույցները թույլատած են այնքան, որ այսպես ասեմ, անարդյունավետ են, դուք ավելի վատ բար կարող եք օգտագործել։ No, it really is Ահավոր գործոնների համակցություն է COVID-19-ն Trump-ի վարչակազմի երկկողմ հարաբերությունների վիճակական բացակայությունը, նույնը որպես փորձակի շատ լավ ներկայացրեց ԵԱՀԿ-ի ստորին օղակի խնդիրները, բայց նաև այսպես ասենք, գլխատվեց կառույցը, ամռանը 4 հիմնական պաշտոններ վերացվեցին, որը կապված է մեր այս քննարկման հետ՝ մարդու իրավունքներ եւ հակամարտություն, Թուրքիան, Ադրբեջանը եւ Տաջիկստանը, 3 պետություններ փաստացի արգելափակեցին ժողովրդավարական հաստատությունների մարդու իրավունքների գրասենյակի ղեկավարի նշանակումը, նեբլատվամիջոցների ազատության հարցերով ներկայացուցչի նշանակումը։ Իրենք տարեցին, ասելով, որ ԵԱՀԿ-ն մարդու իրավունքների վիճակը իրենց երկրներում սխալ է գնահատում։ ԵԱՀԿ-ի, այսպես ասենք, գլխատումը ահավոր իրավիճակի է բերել, և պետք է ամբողջ ունեցած մեր ուժը բոլոր դաշնակիցներով հավաքենք։ Սա հասանք է, մարդիկ այս խոսակցության ընթացքում մարդիկ են զոհվում, և ես կարծում եմ, որ շատ կարևոր է, որպեսզի պետական դեպարտամենտը ամենայնիվ եւ Եվրոպական միությունը մեծ ճնշում բարձրացնեն ԵԱՀԿ-ի վրա եւ առկա բոլոր մեխանիզմների վրա, որպեսզի նոր շունչ հաղորդեն այս բանակցություններին եւ խաղաղության գործընթացինը վերջին հաշվով։ Աստված լսի ձեզ, ինչպես ասում եմ։ Այլ ելք այս իրավիճակը չունի, միջազգային հանրությունը չի միջամտում, կարծես։ Ստիվ, շնորհակալ եմ ձեզ և Ավանյանին հրավիրելուս։ Ստիվ Սվերլո, Արևային Կալիֆոռնիայի համալսարանի քաղաքագիտության միջազգային հարաբերությունների ֆակուլտետից, մեր գործընկերը, մեր հարևանը նաև USC-ում գտնվելու ընթացքում, ճիշտ է, այս սեմեստրի ընթացքում մենք համալսարանում չեղանք, բայց շնորհակալություն, Ստիվ, գիտեմ, որ այս քննարկումը կշարունակվի տարբեր ձևերով։ Եվ Ստիվին ասում ենք ցտեսություն, ներկայացնում եմ Աննա Օհանյանին, նա մեզ կմիանա։ Էմիլ Սանամյանը կմնա մեզ հետ, ինչպես ասացի, նրա ինստիտուցիոնալ հիշողությունը շատ այլ առումներով նա կմնա մեզ հետ։ Աննա Օհանյանը քաղաքագիտության ու միջազգային հարաբերությունների պրոֆեսոր է Stone Hill College-ում Մասաչուսեթսում, նա հեղինակել է կամ խմբագրել մի քանի գրքեր, վերջինը կոչվում էր «Այսպես Հայաստանի Թավշյա Հեղափոխությունը», Լորենս Բրոուզի հետ համահեղինակել, համախմբագրել է, նայել է, Լորենսն էլ է մեզ հետ այս զրույցներին մասնակցել։ Դոկտոր Օհանյանը 2 անգամ Fulbright-ի կրտաթոշակ է ստացել, ուսումնասիրել տարածաշրջանային զինված հակամարտություններ, տարածաշրջանային մոտեցումներ անվտանգության ապահովման ու հակամարտությունների կառավարման գործում։ Ավելի լավ մեխանիզմ չկա այս թեման քննարկելու համար, Աննա, բարի գալուստ։ Շնորհակալություն, Սալբի։
Անդադուք լսեցիք ուզրույցս Ստիվի հետ։ Առաջին հարցս ձեզ ժողովրդավարացում ու ռազմականացում թեմայով կարող եք պատասխանել կամ կարող եք շարունակել այն մտքերը, որոնք հնչեցվեցին նախքան ձեր գալը։ Ժողովրդավարացում, ռազմականացում թեմայով հարցս։ ԽՍՀՄ-ի փլուզումից հետո Հայաստան, Ադրբեջան, Ղարաբաղ այս երեք սուբյեկտները տարածաշրջանում որոշեցին ժողովրդավարացվել թե ոչ։ Եվ այսօր մենք հասել ենք այս կետին, ծանր զինված ընդհարում, զինված հակամարտություն, կյանքի մահվան խնդիր, ասում են էգզիստենցիալ գոյապահպանական, գոյատևման խնդիր։ Պետք է լինի ինչ-որ հետագա ընթացք, այդ ժողովրդավարացում, թե չժողովրդավարացում գործընթացը ազդեց կամ չազդեց այս իրավիճակի առաջացման վրա։ Այս իրավիճակ, այս ռազմականացումը, այս հակամարտությունը, այս պատերազմը հիմա ազդելու է ժողովրդավարացմանը վրա ապագայում, թե ոչ։ Ուզեք այդ մասին խոսել, խնդրեմ, անշուշտ։ Հիմնական բանավեճերից մեկն է դա, առանցքային հարցերից մեկն է իմ հետազոտությունների ոլորտում միջազգային հարաբերությունների դաշտում և սիրտս կոտրվում է, տեսնելով, թե ինչ միտումներ կան, մենք որպես գիտնականներ հետազոտում ենք, մի փոքր փորձում ենք չեզոք լինել և չներգրավել այս ամենը, միկրո մակարդակում նկատել, մարդկանց մակարդակում հիմա տեսնում ենք զոհերը և այդ ամենից մարդու սիրտը կոտրվում է, բայց ասեմ հետևյալը, ԽՍՀՄ-ի փլուզումից հետո նոր պետությունների ձևավորման պարագայում անվտանգության հարցը անշուշտ ցագեց, քանի որ նոր պետությունները ընդհանրապես ավելի թույլ կառավարման կարողություններ ունեն։ Տարածաշրջանի պարագայում խորհրդային միության փլուզումը առաջացրեց 15 հանրապետություններ և Հայաստանը և Ադրբեջանը համանման խնդիրներ էին հաղթահարում նոր պետականության հետ կապված խնդիրներ, բայց իրենք ծնվեցին հակամարտության մեջ երկու պետությունները։ Հակամարտությունը, Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը, ձևավորվեց խորհրդային միության փլուզման տարիներին, սրվեց այդ ժամանակ, և անվտանգության ու ժողովրդավարության մարտահրավերները սկզբից ևեթ կային։ Մի քանի տարվա ազատականացումից հետո այդ ընտրությունը դարձավ հետևյալը։ Մարդիկ կարծես մի հակասության առաջ էին կանգնած ու շատ արագորեն քաղաքական վերնախավը երկու կողմերում դա օգտագործեց անվտանգությունը որպես միջոց կամաց-կամաց փակելու համար այն բաց պատուհանը, որով տեղի էր ունենում ազատականացման գործընթացը։ Հետ խորհրդային պետությունների պես երկու այս երկրները բավական արագ հայտնվեցին ավտորիտար իրավիճակում։ Ադրբեջանում նավթային գործոնը էական տեր է խաղացել, քանի որ սնուցել է ադրբեջանական ավտորիտարությունը և այն վերածել տիպիկ նավթապետության, ադրբեջանական ավտորիտարությունը ամբողջովին համրապնդված է, հայկականը ավելի մեղմ ավտորիտար իրավիճակ է, և ընդգծեմ, թե ինչու է սա կարևոր։ Այդ մեղմ ավտորիտար վիճակը թույլ տվեց և կարևոր տեղ խաղաց, թույլ տալով, որ Թավշի հեղափոխությունը տեղի ունենա 2018-ին։ Ասեմ մեկ բան, քանի որ այս թեման ենք հիմա քննարկում, ժողովրդավարության վիճակը բոլոր երեք երկրներում տարածաշրջանում խորապես փոխկապակցված է։ ժողովրդավարության վիճակը և հեռանկարները ադրբեջանական ժողովրդի համար խորապես փոխկապակցված է։ Ուսումնասիրությունը ցույց են տալիս, որ ժողովրդավարացման շանսերը տարածաշրջանից են կախված։ Մի ուսումնասիրություն կա, որը շատ հետաքրքիր է և շատ արդիական է Հարավային Կովկասի պարագայում։ Ցույց է տալիս, միջայլոց շատ կիրառելի է սա նաև Թավշի հեղափոխության նկատմամբ, այն է, որ այն տարածաշրջանում, որում ժողովրդավարական բևեռացումը ուժեղանում է, այսինքն առաջանում է ավելի դեմոկրատական երկիր, դա ավտորիտար պետության համար ճնշում է ստեղծում, որ այդ ավտորիտար պետությունը բարեփոխվի։ Թավշի հեղափոխության պարագայում սա շատ կարևոր փոփոխություն էր։ Թավշի հեղափոխությունը ստեղծեց ժողովրդավարական
ընթացք ու անվտանգությունը այս համատեքստում կառավարելու հնարավորություն է Ադրբեջանը եւ Ալիևյան ռեժիմը։ Դա դրան հակադարձում էր փոխանակ ընդհանուր դեպի ժողովրդավար արարածում, ես կարող եմ պարզունակ թվամ այս միտքը արտահայտելիս։ Իրենք ավտորիտար համակարգումը Արևան Թուրքիայի հետ աշխուժացրեցին, նոր թափ հաղորդեցին եւ դա թույլ տվեց, որպեսի նման համագործակցություն լինի, նման դաշինք լինի եւ այսպիսի պատերազմ նախաձեռնվի։ Ռիսկը իր բնակչության համար էլ է, միայն հայկական բնակչության համար չէ ռիսկը մեծ, իր բնակչության համար էլ է ռիսկը մեծ։ Այն ներքին ձայնը, որը պետք է առարկի, ընդվզի, չհամաձայնվի, անվտանգության ռազմական լուծմանը, չկա այդ ձայնը իրենց մոտ։ Ամբողջովին, ամբողջովին իրացեք։ Ես ուզում վերադառնալ այդ ժողովրդավարության հարցին, որովհետև ակնհայտ մի բան է, որը մոռանում ենք։ Ի վերջո, պետության գոյության նպատակը, կառավարության գոյության նպատակն է աշխատել հանուն իր բնակչության բարեկեցության, անվտանգության եւ բարօրության 21-րդ դարում մենք հավատում ենք, որ այդ ճանապարհը ժողովրդավարությունն է։ Անպայման, բայց եթե ապրում ես ավտորիտար հասարակությունում, կառավարությունը շեղվում է ազգային շահից, անվտանգությունից։ Դիտարկելով տարածաշրջանը գիտական ուսումնասիրությունների շրջանակում, կարծում եմ, որ ավտորիտար մոտեցումը, Ադրբեջանի ավտորիտար մոտեցումը, Ալիևյան ռեժիմի ավտորիտար մոտեցումը հիմնական խոչընդոտներից է խաղաղության գործընթացների ճանապարհին։ Ես չեմ ասում, թե Հայաստանի հետ Թավշյա կառավարությունը չէր կարող ավելի նախաձեռնող լինել, կարող էր ավելի նախաձեռնող լինել, բայց շահերի բախում կա։ Ձերնախին բանախոսը շատ լավ ընդգծեց շահերի բախումը։ Որպեսզի խաղաղության ցանկացած գործընթաց արդյունք տա, ժողովուրդների միջև պետք են շփումներ, իսկ ովքեր են ժողովուրդները, բարեկեցական հասարակությունն է։ Խաղաղաշինությանը աջակցել, ժողովուրդների միջև շփումներ ապահովել, չակ ընկալելով հասարակությունում ինչ-որ բացվածք, ռուսական գործիչներին բանտարկելու պայմաններում անիրատեսական է։ Էմիլ, այս քննարկումը կարող է ոչ ճիշտ ժամանակին է տեղի ունենում կամ նույնիսկ անհեթեթ է թվալու Հայաստանում Ղարաբաղում գտնվող մարդկանց այս պահին, թե այս քննարկումը պետք է ունենալ ամեն դեպքում։ Ես կարծում եմ, որ պետք է ունենալ այս քննարկումը, քանի որ անշուշտ տեսնում ենք Հայաստանի հեղափոխության որոշ հետևանքներ այսօր այս փուլում հայ-ռուսական հարաբերությունների մասով։ Մենք այս հարցը ընդհանրական քննարկման առարկա դարձրել ենք անվտանգության եւ ժողովրդավարացման հարաբերակցությունը։ Նախկին խորհրդային հանրապետությունները, Հռոստանը, Ուկրաինան, Մոլդովան անվտանգության ու տարածքային խնդիրներ ունեցել են, բայց ժողովրդավարական կառույցները ամրացրել են, կառավարությունը փոխվել է, իշխանությունը փոխվել է ընտրությունների արդյունքում, մյուս կողմից էլ Թուրքմենստանը, Բելարուսը, որոնք խաղաղ երկրներ են, ահավոր բռնապետության մեջ են ապրում, թեպետ անվտանգության հրատապ մարտահրավեր կարծես չունեն։ Հայաստանի ու Ադրբեջանի պարագայում սրանք ավելի փոքր երկրներ են եւ անվտանգության մարտահրավերները համընդգրկուն են եւ ինքնությունը ձևավորող են։ Կառավարության փոփոխության կամ վերարտադրության գործընթացում իհարկե այս հարցերը բոլորի ուշադրության կենտրոնում են եւ բոլորին դատում են ըստ այդ ոլորտում հաջողության կամ ցախողման, տվյալ դեպքում Ղարաբաղի հարցում ըստ ունեցած հաջողության ու ցախողման։ Հայաստանում եղավ հեղափոխություն, իշխանության փոփոխություն, այս ամենից հետո մարդիկ հարցեր համոզված են տալու են, արդյոք Հայաստանը ավելի լավ վիճակում է Ադրբեջանի այս մարտահրավերին դիմակայում, որ նախքան հեղափոխության պատճառով ավելի լավ վիճակում եղավ, թե ավելի վատ վիճակում։ Can I jump in on that? Yeah, I kind of have to back a little on Emil. Պատասխանել եւ հակաճառել մի փոքր ձեզ Emil ամեն այն հարգանքով հանդերձ։ Ինչ վերաբերում է Թավշյա հեղափոխության ռազմավարական ազդեցությանը, այն մի քանի խնդիր լուծեց։ Նախ, քանի որ այն տեղի ունեցավ ներքևից վերև ժողովրդի ուժով, Պաշինյանի կառավարությունը ընձեռեց քաղաքական տարածք ձևավորելու եւ պահպանելու համար ինչ որ ռազմավարական հերավորություն Ռուսաստանից,
Եվ Հայաստանը եւ Ադրբեջանը մեծ տարածաշրջան ունիմիս Վրաստանը իրենց արտաքին վիշապներ ունեն ու փորձում են սանձել, հա, այսպես ասենք, եւ Թավշյա հեղափոխությունից հետո Նիկոլ Փաշինյանի կառավարությունը աշխատեց որ այդ հավասարակշռությունը պահպանի ու բավական լավ ստացվեց նրանց մոտ դա։ Այս առումով Հայաստանը դրվատանքի է արժանի, որովհետեւ ավելի ուժեղացրեց տարածաշրջանը, ավելի դիմակայուն դարձրեց, որովհետև ինքնուրույն կառավարվելու կարողությունը ուժեղացրեց, միևնույն ժամանակ կարողացավ որոշակի հեռավորություն պահպանել արտաքին ուժից։ Եվ այդ հնարավորությունը չօգտագործվեց, կարող ենք նկնել ինչու չօգտագործվեց, հա, ինչ վերաբերում է պատերազմ, And I hate to be citing them, but ուսումնասիրություններ կան, ցույց են տալիս, որ պատերազմի մեջ ժողովրդավարությունն ավելի լավ է պայքարում պատերազմի մեջ, ավելի թափանցիկ է, միջազգային կառույցների օգնությունն է ստանում, կառավարությունը ավելի լեգիտիմ է, ժողովրդավարության մեջ ավելի արդյունավետորեն են մարդիկ մոբիլացվում։ Էմիլը դա է ասում, որ ի վերջո մենք կտեսնենք Հայաստանի պարագայում, արդյոք այդ ամենը արդյունք տվեց, թե ոչ, ու քանի որ այս մասին ենք խոսում, թեպետ ես իսկապես ուզում եմ ուշադրությունը կենտրոնացնել Ռուսաստանի եւ Թուրքիայի խնդիրներին մյուս ուրբ պատ։ Հիմա մի փոքր խոսենք այդ մասին, քանի որ արդեն սկսել ենք։ Ոչ միայն այն, որ միջազգային ինստիտուտները չկարողացան համանացային գործընթացում արգասիքի հասնել, այլ նաեւ անորոշ իրավիճակը, որովհետեւ Եվ հայկական կողմում եւ լրիվ այլ իմաստով ադրբեջանական կողմում այդ ուղերձները չկային, ադրբեջանական կողմը երբեմն խոսում էր բանակցությունների մասին, իսկ հիմնականում խոսում էր հայկական բանակցությանը զտելու մասին, իսկ հայկական կողմը ի վերջո խոսում էր այն մասին, թե ինչ կանով է կարողանում բանակցել, ինչ կանով է կարողանում փոխսիջել, բայց դա պարզ չի եղել, առնվազն 2 տարի, միգուցե ավելի երկար ժամանակ դա հստակ չի եղել, չէ՞։ Կարող է տարբեր ազդեցություններ ունենալ, բայց մինչ օրս արևմուտքի չմասնակցելու պայմաններում իրավիճակը վատթարանում է, կանխարգելող գործոնները, որոնք նախկինում կային, այլևս չեն աշխատում, Թուրքիան չի զգում, թե իրեն զսպող ինչ-որ գործոն կա, իր գործողությունները հայերի դեմ ուղված զսպող գործոններ չկան։ Իրավիճակը փոփոխվում է, բայց նախադեպեր են ձևավորվել, բոլոր գծերը հատված են, բոլոր սահմանները, ինչի նկատի ունեք, Թուրքիայի անմիջական մասնակցությունը մարտական գործողություններին, թուրքական ավիացիան, մեծաթիվ վարձկաններ Սիրիայից Կովկաս բերելը, սա ամբողջովին աննախադեպ է աշխարհի այս տարածաշրջանում, որը վերջին 2 տասնամյակների նման բաներ չեն եղել Ղարաբաղյան առաջին պատերազմի ժամանակ, բայց սա տարածաշրջանի իրավիճակ, որը Կովկասի այս մասը մերձավոր արևելքի հետ է, այսպես կապակցվել, ահաբեկչության կամարի մաս դարձել, այսպես են անվանում։ Քաղաքացիական հասարակության կազմակերպությունների մասին, ժողովրդավարական գործընթացների եւ ինստիտուտների դերի մասին հաջորդ փուլերում։ Հաջորդ փուլերում, եթե հրադադար է լինելու, որպեսզի այն կայուն լինի, պահպանվի, պետք է երկխոսություն, փոխսիջում, հաշտություն տեղի ունենան, ժողովրդավարական այդ գործընթացները Հայաստանում ու Ղարաբաղում գոնե որքանով գոյություն ունեն եւ որքանով են կուռ, եւ այդ գործընթացները ինչքանով կնպաստեն հաջորդ փուլերի ընթացքին։
There are different ways of thinking about Հետագայի this մասին moving տարբեր forward, and you were mentioning as to վերլուծություններ կարելի է կատարել։ Դուք նշեցիք, թե how ինչքան corner the կարևոր են groups activists խաղաղության, ակտիվիստները are talking խաղաղության about և ողջունների մասին peace խոսող and մարդիկ, compromise. Պետք է խոսել is the strategic այն value մասին, of թե ինչպիսին է peace, խաղաղության ռազմավարական and նշանակությունը, a frank և անկեղծորեն as to what are the քննարկել, strategic որոնք են դրա ռազմավարական առավելությունները։ Պետք Absolutely, because խաղաղությունը հասարակական կողմ ոչ մեծ կարևոր է խոսել եւ համոզել շատ շատ սուբյեկտների եւ Ադրբեջանի եւ Հայաստանում համոզել շատ շատերին որ պատերազմը ռազմական ուժով ավարտելը լավագույն ելքը չէ այս մասին գիտական բանավեճել կա պատերազմը ռազմական ուժով ավարտել թե խաղաղ եւ բանակցային ճանապարհով ավարտել ու ասում են մետազոտողները որ ռազմականացված հաղթանակի դեպքում ավտորիտարությունը խորանում է ադրբեջանցիները այս պարագայում սկսում են կորուստ կրել, պարտվել ռազմական այսպես ճակերտավոր հաղթանակի դեպքում, եթե այդպեսին լինի Ադրբեջանի համար, եթե այդպեսին լինի ելքը, ապա այդպեսին կլինեն հետևանքները։ Ինչ վերաբերում է քաղաքացական հասարակությանը եւ խաղաղության գործընթացին, խաղաղության նախկին գործընթացները եւ ելնել ասած այս մասին, as to what the shortages were for the OSCE, ժողովուրդների միջև տարբեր շփումներ են եղել անկանոն, փոքր մասշտաբի են մնացել, եւ այդ շփումները պետական քննարկումներից ընդհանրապես կտրված են եղել ապագայում, սակայն մի քանի շերտերով պետք է մտածել այս մասին։ Առաջինը, հայտակություն եղել է եւ միգուցե հիմա ավելի արդիական է, քան նախկինում, մտածել խաղաղության ելքը որպես խաղաղության մեկ համաձայնագիր, մեկ լուծում, հետո այդ համաձայնագրի շրջանակում կաշխատենք։ Ոչ, ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ մնայուն խաղաղության պայմանագրերը պետք է ներառական լինեն, դրանցում պետք է ներառված լինի քաղաքացիական հասարակությունը, դրանք պետք է լինեն երկուստեք եւ ինստիտուցիոնալացված բոլոր այս գործոնները, որոնք նշեցի, նշեցրեցին Ադրբեջանի ներքին ավտորիտարության մասին։ Սա Ալիևի պատերազմն է, եւ ես չեմ թերակում Ադրբեջանի ներսում հասարակությունը մարդապատերազմական հռետորաբանությունը, բայց սա Ալիևի եւ Էրդողանի պատերազմն է։ Սա գիտատեսական լինենք, խաղաղության գործընթացը ինչպես կարուսել ավտորիտար միջավայրում։ Շատ լավ ասացիք, շատ դիպուկ է, որ սա Ալիևի եւ Էրդողանի պատերազմն է եւ Էրդողանի ներգրավվածությամբ էապես խաթարվել է ուժերի հավասարակ շիրը վիճակը տարին։ Դրա համար այս պատերազմը տեղի ունենում, որովհետև Էրդողանը կարողացավ ներդրվել այս գործընթացի մեջ առանց որևէ զսպող այլ ուժի։ Եթե մի այլ ուժ Էրդողանը ինչ զսպի, հնարավոր չի լինի վերականգնել անվտանգությունը եւ ունենալ քննարկում խաղաղության մասին։ Ամբողջովին համաձայն եմ։ I think deft geopolitics here աշխարհակաղակականության զուգահեռ պետք է խաղաղության մնայուն գործընթացը վերականգնել։ Երկու նախազգուշացում։ Հնարավոր է, որ Ալիևի պատերազմն է, բայց չպետք է մոռանանք եւ դերագնահատենք, որ ինքնության բնորոշիչներն այս հակամարտության շրջանակում, որոնք կարևոր են ադրբեջանցիների համար ամենուր, նույնպես բարդացնելու են այս երկխոսությունը եւ հաշտության գործընթացը, քանի որ դա իրոք միակ օմանի չէ։ Եվ երկրորդը, անաձեր ասածը պարզեցնեմ, բուն այն ռետորաբանությունը, որը կա սոցիալական մեդիաներում, մամուլի մեջ, դուք ասացիք, բանակային դիրքի ռազմական ուժի միջոցով, դա խաղաղություն չէ, ռազմական ուժի ամրապնդում նշանակում է մենք հաղթեցինք, ովը որ կարողանա պնդել, որ ինքը հաղթել է։ Ռազմական ուժով հաղթանակը նույնը չէ, ինչ խաղաղություն։ Դա կարող է ռազմական գործողությունները դադարեցնել X ժամանակահատվածով, բայց ռազմական դիրքի ուժեղացումը եւ ռազմական ուժով հաղթանակը հավասարազոր է արդյոք խաղաղության, թե ոչ։ Կարող է դա խաղաղության բերել։ Բացարձակ ոչ։
Բացարձակապես ոչ։ Absolutely not. A military and victory Եվ consolidation for ռազմական ճանապարհով ամրապնդելը այս պարագայում տարածաշրջանային այս անկայուն վիճակը կխորացնի բոլոր տնտեսությունների համար ցանկ բեր կդառնա սառը պատերազմն էլ լավ տարբերակ չէ։ Բանակցված խաղաղության պայմանագրերն են լավագույն արդյունքն ապահովում երկրների զարգացման համար ուսումնասիրությունների համար։ Իսկ ռազմականացված վերջնարդյունքը ռազմական ճանապարհով ձեռք բերված վերջնարդյունքը մնայուն չի լինում։ There, this is a cycle of violence that will be continued. You can imagine that, that I'm going to say that's a perfect place to stop. Գետի վրա էլ կարող ենք կանգառնել, դա հարմար պահ է կանգառնելու համար կոնե։ Այս քննարկումը մենք հիմա կավարտենք, այս գետի վրա հուսանք, որ պատուհաններ դռներ կբացվեն այլ թեմաների քննարկման համար, որոնք սովորաբար մենք չենք քննարկում։ Այս 10-12 օրերը իսկապես աննախադեպ, զարմանալի կալ իրավիճակ են ստեղծել եւ ահա այս իրավիճակում ենք մենք այս քննարկումը տեղի ունեցավ այսօր ուրբաթ օրը եւ կշարունակվի հաջորդ 4 ուրբաթ օրերի ընթացքում մենք քննարկելու ենք տարբեր հարցեր, տարբեր հանգամանքներ այս հակամարտության հետ կապված հուսալով որ մենք միշտ կարողանանք խոսել խաղաղության գործոնի մասին ես ուզում եմ Աննա Վանյանին շնորհակալություն հետ մասնակցելու համար Անդա միշտ հրաշալի է ձեզ լսել եւ միշտ մասնակցում եք շնորհակալություն Ստիվ Սպերլովին, Ռոբերտ Ավետիսյանին։ Կարծում եմ նա կարող էր նաեւ այլ գործերով զբաղվել Ստեփանակերտում, բայց համաձայնեց մեզ հետ լինել Էմիլ Սանամյան, վերջում եմ նշում ձեր անունը, որովհետեւ շնորհակալություն Էմիլ, առանց ես չենք կարողանա։ Եվ Էմիլը ինձ հետ կլինի մյուս շաբաթ, երբ մենք քննարկենք Ռուսաստանի եւ Թուրքիայի գործոնները։ Շնամի թե բարեկամ անվանումը սկզբում այդպիսին էր, եթե այսօր անենք այլ անվանում կընտրենք մեր շարքի համար, բայց ահավասիկ, ասեք ձեր ծանոթներին, ընկերներին, որ քննարկման ցայնագրությունը, տեսագրությունը մշտապես տեղադրված կմնա Facebook-ում, YouTube-ում եւ ինստիտուտի կայքեջում։ Նաև Ղարաբաղի նվիրված բաժին armenian.usc.edu էջում Էմիլ Սանամյանն է այդ բաժնի խմբագիրը եւ ամեն օր էջը թարմացնում ենք 4 տարվա վերլուծությունների արդյունքներն ենք տեղադրել եւ սա իրոք խրթին բարդ համալիր թեմա է։ Այսօր սկսեցինք որոշ հարցերի մասին խոսել, դրանց դեռ կվերադառնանք։ Ընթացքում ենք կմանրամասնենք քննարկումների բովանդակությունը։ Կարելի ավելի շատ ընթերցել, ավելի շատ իմանալ ընթերցանության առաջարկվող նյութեր կան մեր տեսագրության նյութի տակ edge-ի մեջ։ Մեկ շաբաթից կվերադառնանք ուրբաթ օրը, շնորհակալություն հետևելու համար եւ շնորհակալություն օրոքնեցիք, որպեսզի տեղեկացնենք նրանց, ովքեր կարող են փոփոխություն մտցնել իրավիճակում։ Ի վերջո, մեր նպատակը համալսարանում դա է եւ Հայագիտության ինստիտուտի նպատակն էլ դա է շնորհակալություն դիտելու համար։